Լոռու մարզի Խնկոյան համայնքը գտնվում է Հանրապետության հյուսիս-արևմտյան մասում, Բազումի և Փամբակի լեռնաշղթաների հատման տեղում, Գյումրի Վանաձոր մայրուղից 2 կիլոմետր հեռավորության վրա։ Մարզկենտրոնից հեռավորությունը 50 կիլոմետր է։ Համայնքն ունի 120 տնտեսություն և 400 բնակիչ։ Ինչպես մյուս համայնքներում, այս համայնքում ևս խնդիրները քիչ չեն։ Ճանապարհներն անբարեկարգ են, ինչի պատճառով յուղում չի գործում հասարակական տրանսպորտ։ Խնդրի լուծման համար արված նախագծան նախահաշվային աշխատանքներից պարզ է դարձել։ Հարցի լուծման համար անհրաժեշտ է 6 միլիոն դրամ, իսկ թե ով կտա այդ 6 միլիոն դրամը դեռևս պարզ չէ։ Գյուղում էլեկտրալարերի նորոգման անհրաժեշտություն կա, լուսավորությունը մասնակի է, պատկան մարմինները տեղյակ են, սակայն խնդիրներին լուծումներ տալ չեն շտապում։ Խնկոյանում չկա նախակրթարան կամ մշակույթի տուն, սակայն ֆինանսական միջոցների սղության պատճառով այն չի ծառայում նպատակին։ Կա խմելու ջրի ցանցի նորոգման անհրաժեշտություն, սակայն 4 միլիոն դրամ համայնքային բյուջեն բավարար չէ ծառացած խնդիրներին լուծում տալու համար։ Անի Հարությունյան, Մոլորակ։